Ողջույն, ես կամերայով լավա Երևանի երկնքի հետ չէ ծանոթանալ, 18 աստիճանա, 4:30-ա ու հոկտեմբերի 17-նա, եսա կթեքվենք Գայի պողոտը, գնացինք այս մեր կանգարը, այս էլ մեր փողոցը, Գայի պողոտան, առավոտն էին շատ գեղեցիկ ամպերը, բայց արագացնու Արարատը չկար, ես էլ ջղայնացա չնկարեցի. Դե ասեք ինչ խաչմերում կա, որտեղ եմ կանգնած, իսկ ես ինչ խաչմերում կա, լրիվ փակված, իսկ ես որտեղ եմ կանգնած, այս տղան ես հաճախը չէ նվագում։ Մարկանյանի հիվանդանոցնա, Արամի փողոցի վրա եմ, ընդեղ Մաշտոց փողոտան, հենց Ստոր գետնյանա Երևան, ստեղ Միսակ Մանուշյանի անվան այգին ու գնացինք, մի գղայն ասցավը, չէ մի գղայն, մի գղայն, կա ես բանովը խաղան, նա ով է, հա հերախոս, Все, пошли, хорошо. Ես հիմա են խաղում, այ ուղի կա, ես որտեղ եմ, Մակեդոնիայում, թե ստեղ, առաջի տայմն է, նորա սկսեց, 0-0 է, հա, բա Արմենի հետ նոր խոսում էի, բան չասեց, դժվար չի նայում, հաստատ նայում է, Thank you.
Máš to slovo tak. Ես ձևավորելը լավ սովորեցին, չէ՞։ Արագ։ Ես էլ Բյուզանդը փողոցը նկատի ունեմ։ Բանկը ռեմոնտ են անում։ Դա գիրա բանկը մնա թե։
Vai mazeli ki ofis. Ես ինչ լավ ջուր էր, ես ինչ թնթի անկյունը, այդը ճիշտ էր, ստեղ անդադ ջուր է բուլբուլակի մոտ թափած. Ինձ անցնել է պետ, բայց մի հատ Ամիրյանն էլ նայենք նոր, նոր կգամ կանցնեմ.
Thank you.
Նրան հյութը ինչ արժի։ Փոքրը 2500, մեծը 3000. Ինչքան? Փոքրը 2500, մեծը 3000. Ահա, ծրին։ Փոքրը 2500, մեծը 3000. Ինչքան? 1000 դրամ թանկացել է, հա։ Էլի բյուզանդ, ես կողմից արդեն
همه کی نیست آب بود؟ بیستا دونه هلی، یه رو بینیم بیستا دونه هلی Արպեցի մտանք, հա?
Ես ուկի եմ ներկեր մի հատ հեռախոսով նկարեմ։ Դելի սարճարան հա, թե ապրում են։ Ոնց որ սոցիալան է, հա։ Աստեղ է ինչ որ, բայց ինչ է գրած կարգին չհասկացա։ Լավ էլ գրածը պրոֆեսիոնալ։ Իս ստրաշնե իս դոմը, դա չեմ հասկանում։ Էլ ինչ ա գրած։ Ավետիկ Իսահակյանի տունը ո՞ր է, ո՞րն էր ավելի ճիշտ։ Կաղա է շուշ։ Հա, հեն անդեղա։ Ես երաշտությունը չի թողել ու կարգին նկարեմ։
Հասա անկյուն, Պուշկին փարփեցի, ու ինչքան լավա, որ մեքենայով չեմ, չէ՞։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Ազարոս պարպեցի, երևի, իննան սկսան, ույսով եմ հիշում եք, որ դեղ էի կանգնել, աչից Մարկարյան հիվանդանոցնը, ու դեպի տուն, եթե թող են գնամ տուն, աստորը Արամի փողոցից մտանք Մաշտոց փողոցը, եկեք սրան բաց թողենք, թող դուրս գա, Պուշկինը կտրենք, Թումանյանը կտրենք, զդարել եմ կտրիչը, գնանք Ֆրանսիայի հրապարակնիկը կտրենք, թե կտրեցինք, կտրում ենք, Մոսկովյանի հետ խաչմերը կասո։ Մոսկովյանը կտրեցինք, Սահակյանըլ հեսը կկտրենք, անհաջող շարք մտահը, կտրեցինք, մատեն ադարանըլ տենանք ու հրաժշտանք, հա, վաղը վեցին ստեղ եմ ըլնելու, Չուբարյանի հավրամյակը, Երեք շապտի հաչ է բաղը, սե ավարտեցի Կորյուն փողոցի վրա, միատել լավ մնակ, միատել առողջ։